Երևանն ու Բաքուն մինչև տարեվերջ հավանաբար չեն հասցնի ունենալ խաղաղության պայմանագրի վերջնական տարբերակ, խորհրդարանում կանխատեսեց արտաքին գործերի նախարարը խոսելով Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացից։ 22-ի ավարտին պայմանագիր ունենալը նախնական նպատակադրում էր, հիշեցրեց Միրզոյանը ասաց. Եթե անգամ նախնական հայտարարված ժամկետում արդյունք չլինի, բանակցությունները կշարունակվեն, հիմա էլ դրանք ակտիվ փուլում են ու ըստ նրա հայկական կողմի ցանկությունն է, որքան հնարավոր է շուտ հասնել խաղաղ Աղության. Գիտեք, որ փաստաթուղթը շրջանառվում, այսինքն փաստաթղթի ամեն անգամ նոր խմբագրություն, ինչպես կարող է ենթադրել, այժմ մենք ստացել ենք ադրբեջանական կողմի առաջարկները, հերթական առաջարկները եւ հանդես կգանք մեր հերթական առաջարկներով։ Ցավոք կողմերի մոտեցումները բազմաթիվ հարցերում դեռևս շատ հեռու են իրարից, բայց նաև աշխատանքին բանակցությունից դրաման են բանակցություններ, որպեսզի կարողանան հեռու դիրքորոշումների միջև ընդհանուր եզրեր գտնել եւ ընդհանուր եզրակացության գալ ու վերջնական արդյունք ունենալ, ընդհանուր արդյունք, համատեղ արդյունք։ Առայժմ բանակցությունները շարունակվում են, կան միմյանց համար անընդունելի բաներ, կան բաներ, որտեղ կարող են քայլեր առնել կողմերը իրար ընդառաջ։ Միրզոյանը ենթադրում է, մինչև տարեվերջ եւս մեկ անգամ կհանդիպի իր ադրբեջանցի պաշտոնակցին, բայց երկրների ղեկավարների մակարդակով հանդիպման մասին որևէ պայմանավորվածություն դեռ չկա։ Պրահայից հետո քառակողմ եւս մեկ հանդիպում պետք է կայանար այսօր դեկտեմբերի 7-ին Բրյուսելում, բայց ըստ նախարարի այն չեղարկվեց Ադրբեջանի պատճառով, ինչն ապակառուցողական քայլ է ասաց։ Փոխարենը Միրզոյանը ողջունեց Եվրոպայից հնչող Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ժամկետի երկարաձգման անհրաժեշտության մասին հայտարարությունները։ Հոկտեմբերից գործողված առաքելության մանդատն ավարտվելու է դեկտեմբերի 20-ին, նշեց նախարարը, նկատեց. դրա երկարաձգումը շատ կարևոր է նախ գնահատականների համար, հետագա միջազգային գործընթացներում հասկանալու, թե ի վերջո որտեղ են տեղակայված կողմերի զորքերը։ Ես կարծում եմ, որ միայն չեզոք դիտորդների եւ մոնիտորինգային առաքելության անդամների ներկայությունը Հայաստան-Ադրբեջան սահմանին պետք է որ կանխարգելիչ նշանակություն ունենա հետագա էսկալացիայի եւ իրավիճակի հետագա սրման համար, եւ կարծում եմ, որ իրավիճակի ողջ վարչությամբ հանդերձ Եվրոպական միության այս առաքելությունը նաեւ այդպիսի դեր է խաղացել, հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը կարող է միայն ողջունել այս առաքելության երկարացումը կամ այլ կազմակերպությունից կամ նույն երկրից կամ երկրպետական կազմավորումից նոր առաքելության, դիտորդական առաքելության ուղարկում։ Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զորքերի ներխուժման փաստով Երևանը դեռ սպասում է հապ քաղաքական գնահատականին, սայլ ընդգծեց վարչապետն, անդրադառնալով հայաստանյան վերջին գագաթնաժողովում չստորագրված ու լրամշակման ուղարկված փաստաթղթերին։ Նիկոլ Փաշինյանն ասաց, ակնկալում էինք ֆիքսել, թե Հայաստանում որն է հապ պատասխանատվության գոտին եւ ստանալ հստակ քաղաքական գնահատական։ Հիմա այս կոնտեքստում շատ շեշտվում է, որ մենք օգնության առաջարկ ա եղել եւ մենք հրաժարվել ենք ինչ-որ օգնությունից, սա շատ կարևոր է պարզաբանել, դեպի այնտեղ կամիտող ցուցաբերել օգնություն, այդ թվում ռազմատեխնիկական Հայաստանի Հանրապետությանը, նախ պարզ չի, թե այդ ինչ օգնությունա կոնկրետ առաջարկվում, բայց երկրորդը այդ օգնության ընդունումը այս առանց հստակ գնահատականների կնշանակի անուղակի եւ նույնիսկ ուղակի ընդունում այն ստատուս քվոյի, որ հաստատված է մեր սահմաններում, եւ առանց հստակ բանի, առանց հստակ քաղաքական գնահատականի ընդունել մոնիտորինգի առաքելություն հապկից այդ տարածքում կնշանակի ինչ որ կերպ, ոչ թե ինչ որ կերպ, այլ ուղակի ֆիքսել եւ համակերպել ստատուս քվոյի հետ։ Հապկի մոնիտորինգը պետք է հստակ արձանագրի, որն է պետական սահմանն ու դիտարկումն էլ ըստ դրա կատարի, ինչպես Եվրամիության առաքելության դեպքում է ասաց վարչապետը, նկատեց. Պրահայում կողմերն ընդունեցին 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրով միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը ճանաչելու փաստը։ Փաշինյանն անդրադարձավ նաև 3 Մոսկվայում կայացած փոխվարչապետների եռակողմ աշխատանքային խմբի հանդիպմանը, ասաց քննարկվել է Երաս Խորդուբադ Մեղրի Հորադիս երկաթուղու վերաբացման հարցը, բայց կոնկրետ արդյունքներ չկան։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եւ շահագրգռված է այդ ծրագրի իրականացմամբ, եւ մեր առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ, եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է օր առաջ սկսել երկաթուղու վերականգնումը,
Եվ մենք նախկինում բարձրաձայնել ենք մեր պատկերացումները եւ այդ պատկերացումների շուրջ ընդհանրության արձանագրման պահից պատրաստ ենք սկսել երկաթուղու վերականգնման աշխատանքները եւ իհարկե կարծում եմ ավելորդ է ասել մեր ընկալումը, որ երկաթուղին եւ ճանապարհները պետք է գործեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում։ Եվ ցանկացած պահի, երբ որ մենք այս արձանագրումը թղթի վրա կանենք, այդ պահից մենք պատրաստ ենք սկսել աշխատանքները։ Նույնը վերաբերում է նաև ավտոճանապարհներին, քաղաքական կամ կա ստեղծել, վերակառուցել դրանք, դարձնել միջազգային տրանզիտ փոխադրումների մաս, բայց Հայաստանի Հանրապետության օրենսդրության հիման վրա, շեշտեց վարչապետը։ Արարատ Միրզոյանն էլ անդրադարձավ Բաքվի հերթական սադրանքին, երբ դեկտեմբերի 3-ին Շուշի Քարինտակ Խաչմերուկի հատվածում քաղաքացիական հագուստով մի խումբ ադրբեջանցիներ բնապահպանական պատճառաբանությամբ փակել էին Ստեփանակերտ Գորիս մայրուղին, փաստացի 4 ժամ շրջափակման մեջ թողնելով Արցախը։ Լաչինի միջանցքի փակում նախարարի գնահատմամբ նոեմբերի 9-ի հայտարարության կոպտագույն խախտում կլիներ։ Կողմերը կարող են իրար նկատմամբ դժգոհություններ կամ առաջարկներ կամ պահանջներ ներկայացնել միայն այն պայմանավորվածությունների շրջանակներում, որոնք որ ձեռք բերված են, արձանագրված են, ընդունված են բոլոր կողմերի կողմից և հանրահայտ են, հանրահռչակված են նոր պահանջների դուրս բերումը, հա, եւ ներկայացումը անշուշտ պետք է արձանագրենք, որ իրավիճակը փխրուն է, հարցերը կարգավորված չեն եւ ահա նոր պահանջների ներկայացումը կարող է ուղված լինել իրավիճակի միայն սրացմանը, միտումնավոր թե ոչ միտումնավոր, սա արդեն մեկնաբանությունների հարց է։ Նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները խախտելու համար էլ Ադրբեջանը Հայաստանին է մեղադրում, օրերս արտգործնախարար Բայրամովը նորից հայտարարել էր, թե Լաչինի միջանցքը ոչ նպատակային է օգտագործվում ու չի կատարվում Ադրբեջանի տարածքից բոլոր հայկական զինված կազմավորումների դուրսբերման պարտավորությունը։ Անդրադառնալով այս մեղադրանքներին, Միրզոյանը վստահեցրեց, Հայաստանը Լեռնային Ղարաբաղի տարածքում չունի որևէ զինված կազմավորում։ Մենք գիտենք, որ Լեռնային Ղարաբաղը ունի պաշտպանության բանակ, եւ այս միավորման բանակի անվանումը ինքնին պաշտպանության հուշում է այն մասին, որ այս բանակի առաքելությունը Լեռնային Ղարաբաղի հայության պաշտպանությունն է, ինքնապաշտպանությունն է, եւ այս առաքելությունը այսօր առավել քան երբևէ պահանջված է, մենք ինքներս դա կարող ենք դատել հետևելով լրահոսին, նկատեմ այն լուրերին, որոնք ընթանում են Լեռնային Ղարաբաղի շուրջ, Լեռնային Ղարաբաղի հայության վրա շարունակում են կրակել, նրանց ենթարկում են տարատեսակ ճնշումների, գազն են փակում տարվա սկզբին, հիշում ենք փետրվար մարտ եւ այլն, այսինքն այս գործողությունները շարունակական են։ Երբ որ կվերանա Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտումների վտանգը, գոյաբանական վտանգները, այն ժամանակ կարծում եմ Լեռնային Ղարաբաղի հայությունը կկարողանա քննարկել հնարավոր տարբեր այլ սցենարներ։ Առաջիկայում Երևանն ու Բուդապեշտը փոխադարձ դեսպաններ կնշանակեն, տեղեկացրեց նախարարը։ 10 տարի սառեցված դիվանագիտական հարաբերությունները նորից ջերմանում են Հայաստանի ու Հունգարիայի միջև։ Միրզոյանը նկատեց, սա չի նշանակում, որ փոխվել է մեր պետության դիրքորոշումը հայ-լետենանտ Գուրգեն Մարկարյանի դաժանսպանության համար դատապարտված Ռամիլ Սաֆարովին 2012-ին Ադրբեջանին արտահանձնելու հունգարական կառավարության քայլի նկատմամբ, բայց պետք է նախապատվությունը տալ ապագային։ Այդ իրադարձությունները հիշելով նաև հիշում ենք անցած տարի դեկտեմբերին Հունգարիայի գործադրած ջանքերը 5 հայ ռազմագերիների ազատ արձակման ուղղությամբ, հունգարական իշխանությունների ներկայացուցիչներ անձամբ հասան Բաքու եւ 5 ազատ արձակվող գերիների հետ միասին եկան Երևան, այսինքն կարելի ասել բերեցին անձամբ Երևան ազատ արձակված գերիներին։ Հարցու պատասխանին չշրջանցվեց նաև 88-ի ավերիչ երկրաշարժի տարելիցի թեման։ Տարածքային կառավարման նախարարի խոսքով 2008-ից սկսած բնակարաններով ապահովման ծրագիրն ավարտական փուլում է։ Ընդգրկվել է 5419 ընտանիք, դրանցից միայն 28-ն է, որ չեն ստացել համապատասխան բնակարան կամ ֆինանսական միջոցներ։ Այդ ընտանիքների հարցը ըստ Սանոսյանի կլուծվի Կապսի ջրամբարի կառուցմանը զուգահեռ նոր բնակավայրի ստեղծման ծրագրի շրջանակում։ Ասած, 2018-ին ուսումնասիրվել է նաև տնակների հարցը, մշակվել 23-27 թվականների ծրագիր։ Առանց տնակային ավանի ապամոնտաժման Գյումրին իրական զարգացում չի ունենալու, ցայել շեշտեց վարչապետը։ Մենք չենք կարող առանց շատ կոնկրետ քայլերի մեր երկրի զարգացումը ապահովել։
Հետև եթե մենք չանենք, անընդհատ այդ տնակներում կգան մարդիկ կբնակվեն եւ այլն եւ այլն։ Իհարկե յուրաքանչյուրին հասցեական, եթե պարզի որ պետություն ունի պարտավորություն։ Պետությունը այդ պարտավորությունը կկատարի, բնակարան կտա այդ տնակը կապամոնտաժի։ Եթե պարզի որ պետությունը ընդհանրապես ոչ մի պարտավորություն չունի եւ մարդը այլ հանգամանքների բերում է հայտնվել տնակում, Da, ուրիշ մոտեցում է, այստեղ իրավական ընթացակարգեր պետք է աշխատեն եւ անկեղծ ասած իմ դիրքորոշումն այն է, որ պետք է խիստ միջոցներ ձեռնարկել, որովհետեւ այստեղ խնդիրը արդեն քաղաքի զարգացման մասին է։ Վարչապետն ընդգծեց, կարևոր է պարզել տնակներում ապրող անձանց հետ պետության իրավահարաբերությունները, հստակ արձանագրել հարցերը, քանի որ տնակները քանդելու իր հանձնարարականից հետո կառավարությունը նամակներ է ստացել, բնակիչները շեշտել են, որ տարիներ առաջ անարդարության զոհ են դարձել։ Իդեպ ընդդիմությունը թե վերադարձել է ազգային ժողով, մասնակցում է նիստերին, հարցուպատասխանին երկու խմբակցություններից ոչ մեկը ներկա չէր։ Անուշ Մուրադյան, Դուրեր։